Արցախի երիտասարդ գիտնականների եւ մասնագետների միավորման նախաձեռնությամբ սեպտեմբերի 15-ին Ստեփանակերտում մեկնարկել է Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման հիմնախնդիրներն ու հեռանկարները երկրորդ միջազգային երիտասարդական գիտաժողովը, որի մասնակցում են հեղինակավոր գիտնականներ եւ մասնագետներ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Գերմանիայի, Լեհաստանի, Ռուսաստանի, Հայաստանի եւ Արցախի բուհերից ու գիտահետազոտական կենտրոններից։ Երկրորդ միջազգային երիտասարդական գիտաժողովի մասնակիցներին ուղերձ է հղել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը։ Այս նախաձեռնությունը Արցախի Արցախյան հիմնախնդիրը տարբեր տեսանկյուններից դիտարկելու եւ միջազգային շրջանակների ներկայացնելու համար։ Գիտաժողովում քննարկվելիք թեմաներն արդիական են եւ կարեւոր գիտագործնական առումով։ Ուրախալի է, որ գիտաժողովի աշխատանքներին մասնակցելու հայտ է ներկայացրել տարբեր երկրների գիտնականներ եւ վերլուծաբաններ։ Ուզում եմ վստահություն հայտնել, որ գիտաժողովն արդյունավետորեն կիրականացրի իր առջև դրված խնդիրները եւ արժանի ավանդ կունենա Արցախի ու տարբեր երկրների գիտավերլուծական շրջանակների միջև կապերի ամրապնդման գործում։ Երիտասարդական գիտաժողովը հնարավորություն է տալիս երիտասարդ գիտնականներին եւ մասնագետներին ներկայացնել իրենց գիտական հետազոտություններն ու ծրագրերը իրավագիտության, քաղաքագիտության, պատմության, տնտեսագիտության, հոգեբանության եւ բանասիրության ոլորտներում եւ նպատակ ունի Գիտաժողովի կազմակերպման նպատակը այն է, որպեսզի կարողանանք ոչ միայն տեղական, այսինքն հայկական, այլև օտարերկրյա մասնագետների, գիտնականների, վերլուծաբանների միջոցով բացահայտել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման հնարավորությունները, ինչպիսի հեռանկարներ կան, ինչ ներուժ կա, որ պետք է օգտագործել ավելի լավ արդյունք ունենալու համար եւ այլն։ Եվ մեր կարևոր մեսեջներից մեկը այն է, որպեսզի նրանք իրենց այդ կարծիքները, հատկապես արտասահմանյան մասնակիցները, իրենց կարծիքները հնչեցնեն հենց Արցախի սրտից։ Համբուրգի համալսարանի պրոֆեսոր Օտտո Լուխտերհանն իր զեկույցում անդրադառնալով պետությունների ճանաչման միջազգային իրավական նախադրյալներին նշեց, որ Արցախի Հանրապետությունն ունի ճանաչման բոլոր նախադրյալները։ Այն արդեն ինքնուրույն կայուն պետություն է եւ Ադրբեջանից անկախ։ Բնակչությունը ինչ որ ամորֆ մասսա չէ, այստեղ ապրող ժողովուրդը տասնյակ դարեր ապրում է իր հողի վրա։ Ելնելով եվրոպական սկզբունքներից, այն է իրավական պետություն, ժողովրդավարություն ու մարդու իրավունքներ, ապա կարող ենք նշել, որ Արցախը բավական բարձր մակարդակի վրա է, ինչը չեն կարող ասել Ադրբեջանի մասին։ Պրոֆեսորն անդրադարձավ Հայաստանի կողմից Արցախի Հանրապետության ճանաչման խնդրին եւ դրանից բխող հետևանքներին, դրական ու բացասական տեսանկյուններից, բայց միանշանակ նա չի գտնում, որ Հայաստանի կողմից Արցախի անկախության ճանաչումը կբերի ճանաչման նոր գործընթացների։ Պատերազմից ի վեր Լեռնային Ղարաբաղը գոյություն է ունեցել որպես անկախ պետություն, զարգացրել կառավարության գործնական, դատական եւ օրենսդիր ճյուղերը, այն վերահսկում է սահմանված տարածք մշտական բնակչությամբ։ Ավելին, Արցախի Հանրապետության ռազմական եւ քաղաքացիական ուժերի զարգացումը, ովքեր վերապրել են պատերազմը, փաստում են պետության տոկունությունը, նշեց Նյու Յորքի համալսարանի իրավունքի դպրոցի պրոֆեսոր Ամիտ Չաբրան։ Իսկ Լեհաստանի Օլշտին քաղաքի քաղաքապետի նախկին խորհրդական Մարեկ Ժեյմոն գտնում է, որ ներկա ստատուս քվոն ձեռնտու է կողմերի համար եւ դրանով պարտադրված չեն վերադառնալ պատերազմի։ Չնայած Ադրբեջանը տարեստարի ավելացնում է իր ռազմական բյուջեն, բայց դա չի նշանակում, որ նրան ձեռնտու է պատերազմը։ Նա չի կարող կորցնել իր դիրքերը նաեւ տնտեսական առումով, հաշվի առնելով տնտեսական այն շահերը, որ ունի Արևմուտքը եւ Միացյալ Նահանգները այս տարածաշրջանում։ Ուզում եմ ասել, որ Եվրոպայի ամենահարուստ պետություններից դրանք այն պետությունները չեն, որ չունեն նավթ, գազ եւ տարածքով էլ մեծ չեն, ինչպես Հայաստանն ու Արցախը։ Դրանք են Շվեյցարիան, Ավստրիան, Լիխտենշտեյնը, որոնք կատարում են ուղեղային ներդրումներ, գիտական առաջընթաց են ապահովում, ինչը եւ ձեզ եմ ցանկանում, որ Հայաստանը դառնա Կովկասյան Շվեյցարիա, իսկ Արցախը Կովկասյան Լիխտենշտեյն։ Որքանով է կայացած Կովկասի անվտանգության համակարգը, երբ խոսքը գնում է մի տարածաշրջանի մասին, ուր առնվազն 3 զինված հակամարտություն կա։ Դրան գումարած նաև քողարկված հակամարտությունները, որոնք կարող են պայթել ցանկացած պահի։ Տարածաշրջան, որտեղ բավական մեծ աշխարհաքաղաքական շահեր ունեն գերտերությունները, ոչ միայն Ռուսաստանը, Եվրոպան ու նահանգները, այլ նաև հարակից պետությունները, ինչպիսիք են Թուրքիան եւ Իրանը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը վերջի 2 տարիների ընթացքում միջազգային այս պատժամիջոցները խուսափելուց եւ ըստ էության հաջող այդ ամենի տակից դուրս գալուց հետո ակտիվացնում է քաղաքականությունը տարածաշրջանում եւ բոլորովին վերջերս անգամ մենք լսեցինք հայտարարություն Իրանի Իսլամական Հանրապետությունից, որ պատրաստվում են ռազմական համագործակցություն զարգացնել հարակից պետությունների հետ, իրենց ռազմարտությունաբերության արտադրանքն են փորձում ներկայացնել եւ բնականաբար այս ամենը իր ազդեցությունը ունենալու է Հարավային Կովկասի հիմնական խնդրի անվտանգության ապահովման մեթոդների վրա։ Երկրորդ միջազգային երիտասարդական գիտաժողովը վաղը կամփոփի իր աշխատանքները։